Ծնողներին եմ ուզում ասեմ, ձեր երեխաներին եկեղեցում մեծացրեք։ Ավելորդ արցունքներ չեք ունենա։ Հիվանդանոցների ու բանտերի դուռը չեք գնա։ Ոստիկանության մոտ չեք լինի։ Աստծով մեծացրեք։ Դուք ինչքան էլ ուզենաք ձեր, մենք ընենց ազգ ենք, մենք ընենց ընտանիք ենք, մեր երեխեքը, լսեք, սատանան ընենց կա հարվածի չեք հասցնի։ Այսօր աշխարհը դրա համար է լացում ու չի մխիթարվում։ Բայց Աստծո տան երեխաները պետք է Աստծո մեծանան։ Կրթեք երեխեքին մանկուց։ Մեր երեխեքը եկեղեցում են մեծացել, մենք այնքան հանգիստ ենք, հավատացեք։ Ես 17 տարեկանից եկեղեցում եմ եղել, բայց փառք կտայի, երանի կտայի Աստծուն, որ ես հոգևոր ընտանիքում ծնվեի, հա, ես հոգևոր մեծանայի, այդպես է դասավորը, բայց հիմա մենք գոնե մեր երեխեքի համար անենք։ Տատիկներ, պապիկներ, նստեք, գիրք կարդացեք ձեր թոռնիկների համար։ Ամենալավ խրատը դա կլինի, ամենալավ նվերը դա կլինի։ Մի մտածեք լավ շոր ու շոկոլադ առնելու մասին։ Աստվածաշունչ սովորացրեք ձեր թոռներին։ Երջանիկ պապիկ տատիկներ կլինեք, ուրախ կլինեք։ Ամեն։